Բոլսո գերвестից վարժան Տիգրան Եսայան Կուլտուրական հարուստ մտապաշար ունեցող եւ սոցիալական առաջընթաց գաղափարների տեր տաղանդավոր նկարիչ էր Տիգրան Թոմաս Եսայանը Զամվել 1874 թվականին օրթագյուղում Բոսֆորիափին Բարեկեցիկո Ինտելիգենտ Շրջապատում Հայրը Թոմաս Եսայանը եւ մանավանդ Մուրիխ բայրը Միքայել Պորտուգալիանը, որ հայտներ Պոլսոն որպես պետական կարևոր ճաշտոններ վարող անձնավորություն, ոզմը ինտեգրանին պատրաստել դիվանագիտական ասպարեզի համար։ Այդ ուղղությամբ տարվում նրա նախնական եւ միջնակար կրթությունը, որը ձերկբրեց Խալաթիայի ազգային կենտրոնական վարժարանում։ Սակայն Պատանի ուսանողի հակումները հայտնաբերվեցին առավելապես կերպարվեստի ուղղությամբ, որի հետևանքով նրան Ի վերջո ցույլ տրվեց հաջախել Ստամբուլի գեղարվեստից վերջանը։ Այնտեղ նրա գլխավոր ուսուցիչները եղան Խանդակի ճյուղում Երևնդ Ոսկանը, իսկ նկարչության համար Սալվատոր Վալերին։ Երկուսն էլ իտալական նոր դասական նեոկլասիկ արվեստի սկզբունքներով սնված վարպետներ։ Տիգրանը շատով յորացրած ուսուցիչների աշխատանքային մեթոդները, որոնք գործնականում հանգում էին բնության ռեալիստական պատկերմանը։ Տիգրանը 21 տարեկան էր, երբ հաջողությամբ ավարտեց հաստատության ուսման շրջանը, ապա մի տարի ազգային կենտրոնական վարժարանի մեջ նկարչության ուսուցչի պաշտոն վարելուց հետո 1896 թվականին մեկնեց Փարիզ կտարելագործվելու։ Փարիզի Գեգրվեստից վարժանում ընդունվեց մեդալների փորագրության հայտնի վարպետ Ֆրանսուয়া Պոնսկարմի քանդակագործական աշխատանոցը։ Իսկ նկարչության համար հատկապես հաճախ ուмер Ժուլիանի մասնավոր ակադեմիան եւ հետեւում Վաղեմի հրչակավոր վարպետ Ժան-Պոլ Լորանսի դասընթացներին։ Սկզբում, մասնավորապես ուսանողական տարիներին, Տիգրանի ստեղծագործական հակումները գնում էին Ավելի շուտ դեպի քանդակագործություն։ Արդեն པոսո ղերվեստից ուսումնարանում նրա ավարտական աշխատանքներ ելել Միկեսանդրի Սիրիացի դերվիշը, խիստ հաջող եւ արտահայտիչ գործ, որ մեծ հայտնի է մի լուսանկարից, րտրըկված մակլերի ֆրանսիան ու հայաստանը արբեստի եւ պատմության միջով անունը գրող գրկույկում։ Հետագայում եսայանը Արագորնտե քվեստը բինը քրչական ասպարես եւ բոլորովին նվիրվեց նրան այդ շրջադարձը բաց է դրվում է տնտեսական պայմաններով որոնք նպաստավոր էին 파රිզում անցկացրած ուսանողական araչին տարիներին շնորհիվ ծնողներից ստացվող կանոնավոր օժանդակություն բայց սկսած 1897 թվականից այդ նպաստը գրեթե դադարեց Այդ թվականին նորա գլխավոր հովանավորը մորեղբայրը վղջանվել էր իսկ հայերチュները elves նախքին բարեկեցիկ դիրքը համիդյան սրսափի սուրտարիներն էին ամբողջ թրքահայությունն ապրում էր տտեսական քաղաքական ամենաթյանը գազպեցյան մեջ Դիգրանը գիտաց ուներ նաև, որ Պոլսական միջեվայրում, ուր մտադիր էր ի վերջո վերադառնալ եւ գործել քանդակագործության համար նպաստավոր հող չկար։ Այնտեղ վորոշչափով նկարչությունը միայն կարող էր ապրեցնել։ Գալով Փարիզի միջեվայրին, այդտեղ եւս ազատ կերպով քանդակագործությանը վիրվելու համար անհրաժեշտ էին աշխատանոցային պայմաններ եւ նյութական ողջապահություն, որոնցից զուրկ էր մեր յերիտասարտ Արվեստագետը։ Տիգրանը յեսայանը։ Դանդեսերքան Ջենշիչ պայմանները տանելի դարձնելու համար Տիգրանը սանուղական ժամերի դուրս կատարում էր նկարչական կովնակի աշխատանքներ։ Գլխավորապես ընթերնակություններ էր անում լովրի նկարներից եւ վաճառում պատահական հաչախորտների։ Բայց այդ ընթորինակությունները կատարելիս Տիգրանը հերո էր շահադիտական նպատակներից։ Նա չեր ընտրում այն գործերը, որոնք ըստ որոշ պահնջի կամ նորաձևության կարող էին ավելի թանկ եւ ավելի արագ վճարվել, այլ հիմնականում ուսումնասիրության ու նպատակով վերաշտադրում էր իսկ նախընտրած վարպետների ողջ գործերը, <a>թե ինչու իր այդ գործերի գնորդները պատահական էին լինում եւ հազվադեպ։ Այդ պիսի պայմաններում միջնյութական ցանար հոգսոսերին քանիցս իր ընտանիքի այդ երթևեկ կատարեց Բոլսո եւ Փարիզի միջեվ։ Այդ միջեվայրից առաջինին ձգտում էր հայրենաբաղցիկ դրամադրություններով, որով էր սիրում արևելքը, իսկ կուլտուրական ուժեղ կապերուն երկրորդ միջեվայրի հետ, որի առընթող ձկովականության ներտարքում շարունակ։ 2902 թվականներ, որ հարիանաբացությամբ տարված զիջեց ծնողների խնդրանքերին եւ այլևս փակված համարելով ոսանողական շրջանը վերադարձավ բոլիս։ Այնտեղ դեռոք սุลտանական ռեժիմը ոչ միայն խնդարում էր տնտեսական պայմանների վարելավմանը, այլ նույնիսկ արքելքեր հանդեսանում գեղարվեստական աշխատանքների ցոսկ պրակտիկ կատարման։ Կարելի չէ បացօթյա կարճական էտյուդներ անել արឹង զբաղվելով ոստիկանական խստությունների եւ ուրիշ ամեն տեսակ անհարմարությունների ինչevից կձերբակալության វតង្ի ընդཐարկվելով։ Նկարչական ասպարեզից գործնական օគուտ ստանալու մասին Տիգրանի «Հայրն ու ներ իր վաղեմի խոտոր καρցիկը», որը տնտեսական սոխ պայմաններում խոշոր անհամաձայնություններ առաջացնում եւ բխտորում ընտանեկան կյանքի անդրադար։ Նմանurinek հեղցուցիչ մտնոլորտում ու դժնդակ պայմաններում Տիգրան Եսայանը հազիվ կարողացավ 3 տարի դիմանալ եւ նկարչությամբ զբաղվել։ Օստիի ու վերջո ունեցած բոլոր նյութական vdots միջոցները ճանապարածախսին հդկացնելով ընտանիքն առած Կրկին գնաց Փարիզ։ Միջևերյու մթնոլորտի հսկայական տարբերությունը չեր կարող իր բարերար ազդեցությունը չգործել Տիգրանի վրա։ Նկարիչը բalé կաների աջակցությամբ նոր թափով գործի լծվեց։ Համեստ աշխատանքներ էր ստանձնում աւրոստի մշտական ցաներ հարցելու համար, իսկ ժամանակ առ ժամանակ ուսումնասիրություններ էր կատարում եւ որոշ թեմաների շուրջ ծրագրեր մշակում։ Նա մտադրություն ուներ մի օր կտավի վրա իր ստեղծագործական հղացումները։ Տիգրանյանը ցանը միևնույն ժամանակ դժվարահաց է ինքներ գործընկատում որ շատ անգամ վերանայելով փոփոխության ընթարկում արդեն կատարած աշխատանքները իսկ այդ բոլոր նկարչական աշխատանքների համար կանոնավոր տեղ չունես բացի մինեղ բնակարանից նա կանքում երբեք չի ունեցել ղարքին աշխատանուց Ինդividualիստական պատերազմի տարիները ավելի եւս ծնշիչ ազդեցություն ունեցան նրա կյանքի վրա։ Աշխատանքի եւ վաստակի խնդիրները շատ ավելի դժվար եւ բարդ էին դարձել նամդկով հիմնովին հակառակեր կապիտալիզմի միջազգային շահերին ծառայող համաշխարային այդ նախճիրին։ Տիրող զաներ դրութենից դուրս գալու համար հարկ էր շատերին նման որոշ ճկունություն ցույց տալ՝ բխտոր ջրի մեջ ձուկ որսելու արհեստ իմանալ։ Տիգրանյանի սեռնիկը քրփրական համոզումները ցույց էին տալիս այդպեսիկ այլերի դիմելու։ Ի հակադեwnie յոթականը շարունակ զսուվում էր գաղափարական ձգտումների գերակշռությունը։ Խոր համակրանքով եւ հույսերով ողջունեց նաեւ հոկտեմբերյան մեծ ռեվոլյուցիայի հաղթանակը եւ խիստ շահգրգրված հետեւում էր նոր իրավակարգի զարգացման առաջին քայլերին։ Իգրան Եսայանը ուզում էր մի օկտակար դեր կատարել այդ ուղությամբ։ Փարիզում ստեղծված Հայ երիտասարդ կոմունիստների խմբակի հավակայությունների մշտական Տեգրանդեսանի բնանկարները իրականացված են ռեալիստական ոճով։ Այդ ռեալիզմը, որ սկզբներում իտալացի պրոֆեսոր Վալերիի ազդեցության ներքո էր, բնապաշտական էր, Երևոթապես առարկայական եւ ընդհանուր տպավորությամբ էլ մի քիչ չոր։ Հետագայում Փարիզյան շրջանում չափավոր իմպրեսիոնիզմի ազդեցության ներքո ստացավ շրջագրացային մեղմություններ եւ մթնոլորտի զգացողություն, ինչպես այդ երևումը Երևանի պատկերասրահում գտնվող Պոլսական տեսարանը նկարում։ Տիգրան Եսայինի նկարչության մեջ չենք գտնում դեկորատիզմի կամ ֆորմալիզմի հետքեր։ Իր գույները ճճացող չեն, այլ մեղմ ու ակնհաճո, եւ շատ ցույց բնական ներդաշնակություններին։ Ես այս անը ելել եմ մտերիմ շրջապատի արտահայտիչ եւ ինչպես որ պորտրետային ճոգում հիմնականում տվել է ընտանեկան դեմքերի ցանոտ կամ բարեկամ անձնկերպերը, այնպես էլ բնանկարային ժանրի մեջ ամերից ավելի արտահայտել է իր մերձակայքի բնությունը, բոլսում իր ծննդավայրի ուρθոգյուղի կամ հետագայում բնակված սքյուտարիցովապնյատեսերանները նրա Նկարչագեղ փողոցներն ու փետաշենտները իսկ Փարիզում իր բնակարանի լուսամուտից դիտված շրջապատկերը կամ թაღամասում գտնվող Լյուքսեմբուրգի հրչակավոր այգու զանազան անկյունները։ Նա գիտեր, որ բնության գեղեցկությունները ամենուր եկեն, ու անհստաման, ωσտի հարկ չեր գտնում հերուները գնալ։ Արտիստն նա է նայ, որ ամենօրյա տեսածից մի գեղարվեստական երկ կարող է դուրս բերել։ Ես այն ուներ արժե այս գիտակցությունը։ Ես այնը շատ քիչ է մասնակցել նկարչական ցուցահանդեսներին, առանձնապես խոսափում էր ժյուրի ունեցող սալոններից, որտեղ բարեկամական խնամիական կապերը միշտ էլ կարող էին խտրական ոգի մտցնել գնահատությունների մեջ։ Նա նա խնդրում էր գործակցել փոկրատիվ շրջանակներ կերկայացնող առաջաուժ և անկախ միությունների ինչպիսիներ օրինակ ԱԲԵ-ի գրականակարգական խմբակցությունները Es Müthien երկրորդ ցուցահանդեսին 1908 թվական մասնակցեց Բոլսից վերած մի քանի բաննակարներով՝ Բյոզանդական գերեզմանատունը, Skytarisemin, փողոց Բոլսում։ 1912 թվականին Փարիզում ցածված կանանց արվեստների եւ արհեստների միջազգային ցուցահանդեսին Տիգրան Եսայանը ներկայացրեց մի մեդալի էսքիզ՝ Park Mayer-ի հանդեպ անունով, որն արժանացավ մրցանակի։ Տիգրան Յեսենի նկարչական երկրի ամենակարևոր եւ հայտնի ցուցահանդեսները, թե ունեցան ոչ թե Փարիզում կամ Փարիզոն, այլ Խորհրդային Հայաստանում, Երևանի Կերպարվեստի Պետական Պատկերասրահում նկարչի մահից 14 տարի հետո, 1935 թվականին։ Խորհրդային Հայաստանը ճոզեց մորանալ իր հրաշալի զավակին, որի ցգած문ները առաջին էսկորերից եղել էին նրա հետ։ Ա այս դեպքում դեմքար ընտանիքի միջոցներով հավաքված 186 գործ որոնցից 120-ը յոգանեկար 50-ը ջերանեկար իսկ մնացյալները պատել ածուխ կամซանգինա ընդհանրապես էթյոդային բնույթի եւ փոկրացավալ աշխատանքներ Բաննակոցյան տեսակետից այդ գործերից մոտավորապես 120-ը բնանկարներ էին, մի երկու տասնյակը ընտանեկան պորտրետներ եւ մի քանիսն էլ կոമ്പോզիցիոն նկարներ, ինչպես շախսեյ, վախսեյ եւ ճակական դիպրոցը։ Համոզված կարելի ասել, որ այլ իրավակարգում ապրելով եւ աշխատելով Տիգրան Եսայանը կարող էր դառնալ շատ ավելի ակնառու դեմք հայ բնանկարչության ասպարեզում։ Վեմ ռադիոկայանի եթերում բանակարի հայ վարպետներ հավորտաշարն էս հնչյունային ռեժիսոր Ինես Սահաչատրյան տեքստը կազմեց եւ գրթաց Սարգիս Նաճարյանը